կյանքում կպատկերացնեիք, որ ցեղասպանության ժամանակ թուրքը կարա հայ գրողին առաջարկություն անի փրկվելու ու նա համաձայնվի։ Երբ թուրքերը հայ մտավորականության աքսորում են չանղերը, նրանց մեջ էր գրող բժիշկ Ռուբեն Սևակը։ Բանտում լինելու ժամանակ նա բուժել է թուրք հրամանատարի աղջկան։ Թուրքը Ռուբեն Սևակին առաջարկում է ասելով «Արի դու ընդունի իսլամ, ամուսնացի իմ աղջկա հետ ու կփրկվես»։ Դանիել Վարուժանը եւ մնացած բոլոր մտավորականները ուղղակի համոզում են Ռուբեն Սևակին, որ նա ընդուներ այդ առաջարկը, բայց նա հրաժարվում է։ Նրա գերմանուհի կինը դիմում է Թուրքիայում Գերմանիայի դեսպանին։ Դեսպանն էլ նրան պատասխանում է, թե բա դու անարժան գերմանուհի ես։ Դու դավաճանել ես քո ազգին, ամուսնացել ես այդ հայի հետ։ Նա չի վերադառնա, նրանք բոլորը մեռնելու են։ Ռուբեն Սևակի կինը լսելով այդ խոսքերը իր գերմանական անձնագիրը ուղակի շպրտում է Գերմանիայի դեսպանի դեմ։ Երբ Ռուբենի կինը ստանում է ամուսնու մահվան լուրը, իր երկու երեխաների հետ հեռանում է Թուրքիայից։ Նա հրաժարվում է Գերմանիայի քաղաքացիությունից եւ անգամ դադարում է խոսել գերմանական։